ցույց տակ 1-2 րոպե մինչև ձեր հարցին անդրադառնալը, նաև խոսել են ներքաղաքական իրականությունից, որով սկսել ենք 2024-ը, առաջին քաղաքական պատվերից չխոսել, կարծում եմ, չի կարելի, որովհետև հենց դա է նաև նկարագրում այն սարսափը, որի մեջ մենք բոլորս ապրում ենք, ու միգուցե հենց դա է խնդիրը, որ մենք լուծումներ էլ չենք կարողանում գտնել։ Ընդհանրապես մի քանի օրեր ինչ 2024-ը սկսվել էր, բայց այդ որ մի դատավորնա, որ իմ ասածը պետի չանի, կալանքը ուզեք չուզեք պետի տակ սցենարը, հերթական անգամ կիրառվեց Արմեն Աշոտյանի հանրապետական կուսակցության փոխնախագահի նկատմամբ, էլի 3 ամսով երկարացնելով նրա ապօրինի ազատազրկումը, շուրջ 8 ժամ տևած դատական նիստ ուղիղ եթերով, այդ 8 ժամվա ընթացքում ինչ ասես չեղավ։ Էլ տուժողը եկավ, ասեց, ես չեմ ճանաչում Արմեն Աշոտյանին, էլ տուժողը ասեց, ես Արմեն Աշոտյանի աշխատած տարեթվերին անգամ չեմ աշխատել այդ հիմնարկում, էլ պարզ դարձավ, որ վերադաս դատական այցյանները չեն կարողացել գտնել ծանր հանցագործության, ոչ թե կատարման ապացույցներ, այլ անգամ հիմնավոր կասկածի բազան չեն կարողացել հաղթարել, բայց մեկը այն հանձնարարականը, որը կար, այդ դատավորը ստանձնելը ամբողջ ծավալով, և անգամ այն դեպքերում, երբ որ դատախազների լռությունը կար, երբ որ դատախազների հնարավոր հակազդեցությունը ակտիվ չկար, ինչի պատճառը, որ շատ լավ գիտեն, որ իրանք հանձնարել են, իրանց գործը կուլիսներից այն կողմ արել են, էլ ձև տալ, որ դատախազությունը եկել այդտեղ իրավական դիրքորոշում պաշտպանելու, անգամ դրա ցանկությունը չկար, որովհետև դատախազությունը հանձնարարություն տվող է, այլևս դատավորներին էս երկրում։ Չեմ կարող նաև չնշել, որ այս առիթը չօգտագործել և չշնորհավորել Արմեն Աշոտյանի գործը կարած, ավել ճիշտ այդ հանձնարարությունը ստացած քննիչին, մի սովորական քննիչ, որը ընդհանրապես Արմեն Աշոտյանի կալանքի հրամանը բարեհաջող կատարելուց հետո դարձավ մարզային քնչական վարչության ղեկավար, այն էլ ոչ թե մեկ մարզի, այլ միանգամից 2 մարզի, զարմանում եմ ինչի միանգամից Հայաստանի բոլոր մարզերը չվստահվեց այդ քննիչին, այդքան լավ աշխատանք կատարելու համար, բայց թույլ տվեք այս հատվածը ավարտելով ասեմ, որ ինչքան այդպիսի գործողությունների արդյունքում, այդքան ստրկամիտ լինելու արդյունքում թռիչքը վերև ավելի հեշտ է ստացվում, այդքան անկումը վար լինելու է շատ ավելի ցավոտ և անմոռանալի, կարծում սա կյանքի օրենքն է և ոչ թե իմ կողմից արված ինչ-որ եզրակացություն։ Պարոն Հովանեսյան, ես անդադար մտածում եմ, թե ինչի մեզ մոտ չի ստացվում, անկեղծ 18 թվականի առաջին օրից եմ մտածում, ուզում հասկանամ, արդյոք սա քաղաքականության արդյունք է, մենք չգիտենք ինչպես զբաղվել քաղաքականությամբ, ինչ է կատարվում մեր շուրջը։ Ես հասկացել եմ, որ սա ամենևին ինչ-որ նոր կամ հին քաղաքական գործիչների մեկի մոտ շատ փորձ կուտակված լինելու, մյուսի մոտ ինչ-որ նորարարական տեխնոլոգիաներ կիրառելու արդյունք չի։ Մենք շատ երկար ժամանակ հրաժարվում էինք հասկանալ, որ սա քաղաքականություն չէ և քաղաքականության մասին չէ, մեզ հետ պայքարում են լրիվ ուրիշ մեթոդներով, մեր դեմ կռվում են ուրիշ մեթոդներով, մեզ ասում են, ինչ անում ենք, լավ ենք անում, ոչինչ, որ մեկ տարվա ընթացքում բանտում 3 մարդ կարող է նախնական կալանքի վիճակում առանց դատավճռի մահանա, մենք էլի շարունակում ենք ասել, դե պիտի երևի միջազգային հանրության հետ, միջազգային կազմակերպությունների հետ խոսանք, գնանք դեսպանություններ ու դեսպանատը, որ դեսպանություններ գնանք, որ դեսպանատներ գնանք, որոնք 20 տարի առաջ, 15 տարի առաջ, 10 տարի առաջ, ցույցերի ժամանակ, չեմ էլ մասնավորեցնում ով և ում ինչի համար, էլի, ցույցերի ժամանակ բռնված մարդուն գնում էին տեսակցության, գնում էին իր դատական նիստերին նստում էին, Եվրամիության ներկայացի շուրթերով հայտարարում էին, որ հիմա չէ, հեսա մի 2 օրից բաց կթողեն և այլը, բա հիմա այդ մարդիկ չեն գալիս։ Նույն ցույցերն են, հլը չէ, բովանդակության մասին չեմ խոսում, թե տարբերությունը պետության վիճակի հետ կապված ինչ օրհասական է։ Հիմա 15 տարի առաջ ստեղ դատական նիստերին միջամտող դեսպանների ու այսօրվա դեսպանների լռության մեջ, արդյոք մենք չպիտի ճշմարտություն փնտրենք, արդյոք մենք չպիտի իրականություն փնտրենք։ Այն ժամանակ ազգային ժողովում ցանկացած միջադեպ կամ 2 քաղաքական գործիչների անհատների են, նույնիսկ ուսակցական մակարդակով չէ, անհատների միջև ինչ-որ խնդիր էր լինում կամ քննարկում էր լինում, միանգամից դեսպանություններից առանձին հայտարություն էր գալիս այդ միջադեպի, այդ իրականության հետ կապված։ Հիմա եթե դա չկա, մենք արդյոք սրանից չպիտի հետևություններ անենք։
Արդյոք մեզ համար տեսանելի չէ, որ զուգահեռաբար էս ամեն ինչին, տարվում է միակ քաղաքականությունը, հայկական ինքնության վերացումը, այսինքն մարդիկ այլևս պիտի շատ կարճ ժամանակահատված հետո ոչինչ չհասկանան ասելով հայկական Արարատ, ոչինչ չպիտի հասկանան ասելով հայկական Արցախ, ոչինչ չպիտի հասկանան ասելով հայկական Լեռնաշխարհ, ոչինչ չպիտի հասկանան ասելով հայոց ցեղասպանություն եւ այսպես շարունակ, ոչինչ չպիտի հասկանան ասելով հայ առաքելական եկեղեցի, քրիստոնյա հայություն եւ այլն։ Այսքան այս գլոբալ խնդիրների մեջ մեզ նաև տեղական և անհատական մակարդակով այս ճնշումները, այս բռնաճնշումները ունեն այդ նույն զուգորդված իրականությունը։ Պարոն Հովանեսյան, մեզ նաև շատ հաճախ հասարակության ինչ-որ մեղադրելու գայթակղություն է գալիս, ես ինքս այդ գայթակղությունն էլ ունենում եմ, բայց շատ լավ հասկանում եմ, որ այն ինչ խրախուսվում է վերևից, դա էլ գոնե հասարակությունը իր արտաքին շերտով դա էլ ցուցադրում է։ Ինչու մենք պիտի անտեսենք այն փաստը, որ մենք տեսել ենք դրսևորումներ ու շատ ենք տեսնում դրսևորումներ, երբ հասարակությունը արդարացի ձևավորված անհանդուրժողականությամբ ընդունում է դավաճան Նիկոլին և իր խմբակի հանցավոր խմբակի ներկայացուցիչներին, բայց նաև անտեսել են փաստը, որ ինքը այս պահի դրությամբ ունի մենաշնոր ուժ կիրառելու, բռնաճնշումներ իրականացնելու, մարդկանց վախեցնելու և դրանք բացառել որպես գործոններ, ես եւս չեմ ուզում։ Իհարկե մարդիկ կան, որ դրանք որպես արդարացում են օգտագործում, բայց դրանք բացառել եւս ես չեմ ցանկանում։ Եթե Նիկոլին հրահանգվի Ալիևի թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից միջանցք, ճանապարհ, երթուղի, կամուրջի, ինչ ուզում եք անունը դրեք, այդ օբյեկտը անցնի Հայաստանի Երևանի կենտրոնով թիվ 1 կառավարական շենքի մեջտեղով կամ միջանցքներով, դա լինելու է։ Ու ինձ թվում է մենք պիտի հասկանանք, որ ոչ թե այդ մարդկանց, այդ մեր ճշնամիների ցանկությունն է, այլ խնդիրը այդ ցանկությունները բավարարողի մեջ է մեր դեպքում։ Ու միգուցե հիմա էլի անդադար նույն բանը կկրկնեմ, որ այո, հարցը Նիկոլի մեջ է, Նիկոլը պիտի գնա, բայց ես նաև ավելի անկեղծ լինելու համար, պարոն Հովանեսյան, պիտի ասեմ, որ խնդիրը նաև մինչև այդ քայլը հասնելն է։ Ես հասկացել եմ, որ մինչև Նիկոլին այս երկրի իրականությունից, այս երկրի քաղաքականությունից վերացնել և իր դավաճանությունների համար պատասխանատվության ենթարկելը, կա շատ մի կարևոր քայլ։ Մեր դաշտում, մարդկանց դաշտում, ովքեր գիտակցել են ու պայքարում են, կամ եսպես ձևավորված շերտ, մարդիկ, ովքեր ձևացնում են, որ ինչ-որ բան են անում, մարդիկ, ովքեր ձևացնում են, որ պայքարում են։ Հիմա ես շատ կոնկրետ օրինակ կարող եմ անգամ բերել, որովհետև կարծում ժամանակը շատ վաղուց մեր վերջացել է, ու այլ ժամանակ չունենք ինչ-որ մարդկանց լավամարդ լինելու կամ որովիցե բաներ չհիշատակելու համար։ Հիմա որ հանրային գործունեությամբ հանրային գործունեություն իրականացնող մարդիկ իրենց համար կոնկրետ հանրային որոշակի լսարան ձևավորած կամ այդ ձևավորման ուղված քայլեր իրականացնող մարդիկ անում են հետևյալ արտահայտությունները. Հայաստանը չօգնեց Արցախին, Հայաստանը մենակ թողեց Արցախին, Հայաստանը չի պայքարում իր ինքնիշխանության համար, այսպիսի մեկնաբանություններ, այս կիսաճշմարտություններ ասողները արդյոք ազնիվ են, արդյոք ջուր չեն լցնում Նիկոլ Փաշինյանի ջրաղացին, Հայաստանը չի մենակ թողել Արցախին, Նիկոլն է մենակ թողել Արցախին, Հայաստանը չի, որ վերացնում է երկու հայկական պետություն, պետականություն, պատմություն, այլ Նիկոլն է, որ վերացնում է, Հայաստանը չի, որ դավաճանել է, Նիկոլն է, որ դավաճանել է։ Մենք ինչի ենք փորձում Հայաստան թաքնվելով Հայաստան, հանրություն, հասարակություն, ընդհանուր մեղավորություն տերմինների տակ, ընդամենը Նիկոլին չխփելու համար։ Չեք խիզախում ասել Նիկոլին էս ամեն ինչը, ուրեմն եղեք գոնե ազնիվ մի կողմ քաշվելու, կամ գոնե եղեք ազնիվ ասելու, որ այդ խիզախումը չունեք, կամ խոսել այդ անձնավորությանը, միգուցե սրանք շատ պրիմիտիվ փոքրիկ բաներ են, բայց սա ձևավորում է նաև ընկալում և հանրային գիտակցություն։ Նիկոլին դիմել կամ իր հետ խոսույթը վարել վարչապետ դիմելաձևով, ինչի մասին ասա, այսինքն մենք ուզում ենք մեր հանրությանը վստահեցնել, որ դե մեր երկրում մի տասնյակից ավել վարչապետեր ենք ունեցել, ինքն էլ հերթականն է, այսինքն նրանցից մեկ եղել է լավը, մեկ եղել է վատը, մեկը մի քիչ տենց տանելի, մյուսը մի քիչ ավելի անտանելի, հա տենց մարդիկ են եղել, ինքն էլ է այդ մարդկանց շարքին դասվում, չէ։ Բա մենք եթե այդ մարդուն առանձնացնում ենք հասարակությունից, եթե առանձնացնում ենք հայկական պետությունից, ապա ինչու մենք նրան չենք առանձնացնում մեր խոսույթից։ Այս մարդկության, այս մարդկային շերտը, որ ձևավորվել է այս դիմացի հատվածում, Նիկոլի դիմաց կանգնած հատվածում, ես կարծում հենց իրանք են խանգարում, շատ դեպքերում մեր ձեռքերը բռնում, մեզ կաղապարում, որպեսզի մենք այդ պայքարը կարողանանք մինչև վերջ տանել։ Ես չգիտեմ մի
ղեկավարություն, ավելի ճիշտ պատմությունը չի ճանաչում հավերժ իշխանազավթների, ինչ-որ հավերժ ղեկավարների, իհարկե ես ամեն ինչ մի օր ավարտվելու, այդ բռնաճնշումներն էլ ավարտվելու, բայց այդ մի օր ավարտվելու երբ գալը, այդ մի օր ավարտվելու ավարտման բովանդակությունը և այդ ավարտի հետևանքները ամբողջությամբ մեզ վրա են որպես պատասխան։